Երեքշաբթի 19 հունիս 2018-ին նորին Սուրբ Պոզություն դեր Արամ առաջին վեհապար Հայրապետը Անտիլյասի մայրավանքի վեհարանի տահլիճին մեջ ընդունեց գանանց հոգևոր լսարանի մասնակիցները, որոնք ամեն երեքշաբթի Կաթողիկոսարանի քրիստոնեական տաստիարակության բաժանմունքին նախաձեռնած գրոնափարոյական ու Աստվածաշունչի սերդողության լսարաններում կհետևին։ Ավանդություն դարձած այս հանդիպումը ընթաց կարավ դերունական աղոթքով, որմե հետ կլսարանի մասնակիցները միապերան ընթերցեցին Սաղմոսմը և Սուրբ Գրիգոր Նարեկացի են բժշկության աղոթքը։ Բացման խոսքով հանդես եկավ բաժանմունքի վարիչ Քերաշնոր Դերմեղրիկ եպիսկոպոս Պարիկյան, որ հագիրճ կերպով ներկայացուց լսարանի աշխատանքները, նշելով, որ հագարակ յուրաքանչյուր մասնակիցի բազմաթիվ դժվարություններուն և թիմակրաված կյանքի մարդահրավերներուն, անոնք ամեն երեքշաբթի կանոնավոր կերպով հավաքվեցան մայրավանք և աղոթեցին, որպեսզի ավելի մոտենան Աստուծո։ Սրբազանը այս առիթով շնորհակալություն հայտնեց բոլոր միապաններուն, որոնք իրենց հևքին մեջ ժամանակ տրամադրեցին այս ծրագիրին իրագործման։ Նախքան խոսքը վեհապար Հայրապետին փոխանցելը, սրբազանը նորին սրբության ապեղայական ծերնատրության հիսնամյակը շնորհավորեց և լսարանի դիգիններեն մին հանուն ամբողջ լսարանին ձաղագեպսակ մնվիրեց Հայրապետին։ Ապա խոսք առնելով վեհապար Հայրապետը փառք տվավ Աստուծո, որ լսարանի աշխատանքներն ու Աստվածաշունչի սերդողությունները դեղի կունենան, և կնհատեց Մեղրիկ սրբազանն ու միապաններուն հետևողական աշխատանքը։ Քրիստոնեական տաստիարակության առնչված որևէ աշխատանք մեր եկեղեցվո առաքելության կարևոր բնագավառներեն մեկն է։ Այս ծրագրին նպատակն է Աստուծո ներկայությունը մեր կյանքի մեջ ավելի անմիջական ու գենտանի դարձնել, ըսավ Հայրապետը։ Ապա ան լուսարձակիտակ առավ աղոթքին կարևորությունը ու թիդել տվավ, որ աղոթքը միայն մեր նեղության ժամանակ Աստուծո թիմել չէ, այլ լսել է անոր թելադրությունները ու անոր հետ երկխոսության մեջ մտնել է։ Աղոթքը առիթ է ինքնասրպակրումի և Աստված կենտրոնական ներկայություն դարձնելու մեր կյանքի մեջ, որպեսզի անգե ստանանք մեր կյանքին ուղղությունը։ Արդարև, վեհապար Հայրապետը ընդրադարձավ երեք հիմնական գետերու՝ ճանչնալ Աստված, մասնակցիլ եկեղեցվո կյանքին ու ապրիլ Աստուծմով։ Այս երեքը անհրաժեշտ են մարդ անհատին քրիստոնեական ամբողջական կյանք մվարելու, որովհետև մենք Աստված կճանչնանք ոչ միայն, երբ մոտենք անոր մեր աղոթքներով, այլ նաև մեր գործերով։ Քրիստոնեությունը կյանքի որակ է, ու այդպես կրնանք ամբողջովին նվիրվել Աստուծո։ Մեր հավաքական ու անհատական կյանքի մեջ պետք է տեղ տանք մեր հոգևոր, բարոյական ու ազգային արժեքներուն, և այսպիսով մենք կդառնանք եկեղեցի, որովհետև եկեղեցին կարեղեն գարույցը չէ, շենքը չէ, այլ մենք բոլորս ենք, եզրապակեց նորին սրբությունը։ Հանդիպումին վերջին բաժինով տեղի ունեցավ գարջ զրույցը, որոն ընթացքին ներկաները իրենց հարցումները ուղեցին Հայրապետին։ Հանդիպումը իր ավարտին հասավ աճահամբույրով և հիշատակի խմբանկարով։